Arenne jeri vi miat estajan savi mes miat Luisa. Են հույսը, որ պետք է ապրենք, երևի Արենն է։ Արենը Գևորգյանների տան հույսն է, լույսը և ապագան։ 3 կիլոգրամ, 30 գրամ քաշով և 50 սանտիմետր հասակով փոքրիկին գրկելիս Տիկին Արևիկի ձեռքերը դողում են, բայց ոչ անփորձությունից։ Նրա որդիները Գևորգն ու Կարենն անմահացել են 2020-ի նոյեմբերի 8-ին Շուշիի մատույցներում։ Ծառայի հայացքին նման է Սի Կարենին։ Դելը փուճուրը, բայց ինձ թվաց Կարենին է շատ նման։ Արևիկն ու ամուսինը որոշել են նորածնին ավակ եղբայրներից ոչ մեկի անունով չկոչել։ Գևորգի ու Կարենի հետ կապված շատ երազանքներ ունեին, որոնք այդպես էլ կիսատ մնացին։ Իսկ Կարենի ապագան ոչ մի բանի հետ չեն կապում, ժամանակն ամեն ինչ կորոշի։ Մենակ Աստծո խնդրում եմ, այնքան ուժ ունենամ, քիչ առողջություն, գոնե հասցնեմ այն շրջանում, որ կարանա ինքնուրույն ապրել, որովհետև մեր տարիքում ենք մենք արդեն, ամուսինս 54, ես 48։ Արմավիրի մարզի Խանջյան գյուղում Տիկին Արևիկին ու Արենին սպասում են ծանոթ անծանոթները, բայց ամենից անհամբերը երեկամյա թորնիկն է։ Երկար ժամանակ Տիկին Արևիկը խուսափում էր նորից մայրանալու մտքից, մտածում էր այդ որոշումը կնեղացնի տղաներին, համաձայնելը միայն Գևորգին երազում տեսնելուց հետո։ Ասաց, մամ, ես ու Կարենն էլ հետ չենք գալու, ասաց, մեր տեղն էս տեղա, որ մենք չենք կարա հետ գան։ Ես պուճունին վերցրա պահա, տղայա, ասի Գևորգ չեմ ուզում, ես ձեզ եմ ուզում, ասաց, մամ, մենք չենք կարա գանք։ Ինքը հետո պուճուրն ուժեղ լացում էր, դրեց դիվանում գնաց, ասաց, մամ, անպայման կպահես պուճուրին։ Ծննդատան տնօրենի խոսքով հերոս են ոչ միայն Արենի եղբայրները, այլև ծնողները։ Այս երեխան մինչև խորձերություն խաղաղության մեջ ապրի ու պատերազմ չտեսնի և բոլոր նման կանանց ես ցանկանում եմ, որ եթե Աստված տվել է, որ երեխա են ունենալու, հա, նորից երեխա են ունենալու, որով փարատվելու են, թող այդ երեխեքը երբևէ այլևս չտեսնեն Հայաստանի հողում, կամ թեկուզ և դուրս որևէ պատերազմ։ Արենին ուղված բարեմաղթանքներից առաջինը խաղաղությունն է։ Իսկ մինչ այդ փոքրիկը խաղաղվում է մոր գրկում, ով լավ գիտի այդ բարերի արժեքը։ Ալիսա Մալկոնյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն այսօր։